Հետո այդ վիլիկանը գժում է, ասում է, լավ, չեք ուզում, թե գնաց եք, գնում է մի կողմ, այդ մեծ քարը գլորում է, գյուղը քանդում է։ Հիմա նույն իրավիճակում հայտնվել ենք մենք։ Դուք այդքան վստահ եք, որ նոյեմբերի 9-ի ստորագրած փաստաթուղթը, տենց երկաթյա ամրություն ունի, տենց որևից էլ խնդիր չեք ունենալու, դե Արցախից վերջանում եք, բան էլ ոչ մի պատերազմ, դու լուրջ այդքան տխմար եք դուք։ Մենք գործ ունենք եկել մի իշխանության հետ, որը որ ինչ որ բան անում է, հետո է մտածում այդ արածը ոնց կարելի է այսպես թքել դիզել։ Տամբյոն օրինակ ես չեմ վերցել միկրոֆոնը ձեռքս կամ ռուպերը ձեռքս, ասել դե գիտեք, կամ ես եմ խոսելու կամ ոչ մեկ չի խոսելու, ոչ։ Քաղաքականության մեծ ռահվիրաններ, իրոք հատկապես Ռոմանոս Նուարայի քաղաքությունը, չգիտեմ։ Եկ կարող են երկուսների այդ փողը արչոպ պետ նշանակեն, դուք պատկերացնում եք այսպես մտքի երկու գիգանտ ինչպես կղեկավարեն պետությունը, հատկապես իրենց մականուններով, ինձ թվում է մենք այնպիսի մականները, որ անգամ եթերում չեմ ցանկանում հնչեցնել։